Իրանում համացանցն անջատված է։ Արևմտյան աղբյուրներն այդ երկրում տիրող իրավիճակը ներկայացնում են խտացված գույներով ու հաճախ ապատաղեկատվություն տարածելով։ Բայց բոլորն են հասկանում, որ Իրանում դրությունը այնուամենայնիվ պայթյունավտանգ է։ Իրանական շուկայից էր, որ սկիզբ առան այս բողոքի ակցիաները։ Իմիջիայլոց նաև նշեմ, որ կառավարությունը բավականին adekvat արձագանքեց բողոքի ակցիաների կողմ, թե առաջին բռնկումներին, ճանաչելով ժողովրդի իրավունքը բողոքելու, ճանաչելով իր թերացումները եւ իր սխալները։ Սակայն ինչպես միշտ է լինում, հենց այդ ժամանակ արդեն հրապարակ են նետվում այն անձինք, ովքեր պատրաստվել են նմանատիպ իրավիճակում ապակայունացնելու երկիրը։ Իրանի ազգային կազմը բազմազան է, կան նաև անջատողական տրամադրություններ, ինչը եւ Արևմուտքն օգտագործում է Իրանը ներսից պառակտելու, քայքայելու համար, նկատում են քաղաքագետները։ Տարրերը օգտագործվեցին, նրանց միջոցով նաև զենք, ռազմամթերք էր փորձարվում ներմուծվել ցուցարարների շրջան եւ բավականին լուրջ անկարգություններ կազմակերպել, իմիջիայլոց արտաքին հետքը երևի թե առաջին մի քանի օրերից հետո արդեն զգալի էր։ Խաղադրույքը հենց սրա վրա էր, նշում է քաղաքագետ Արա Պողոսյանը, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանում ստանա իր շահերը սպասարկող ռեժիմ։ Այլևս ոչ թե զուտ միջուկային գործարքն է Արևմուտքի, մասնավորապես Միացյալ Նահանգների համար կարևոր, այլ անվտանգությունը, որը նաև կապվում է Չինաստանի աճող ազդեցությունը սահմանափակելու հետ, որտեղ բնականաբար Միացյալ Նահանգներին պետք է նոր դաշնակիցներ, որոնք ունեն ռեսուրսներ եւ մարդկային ներուժ։ 1979 թվականին տապալված շահ Մոհամմադ Ռեզա Փահլավիի որդին, 65-ամյա Ռեզա Փահլավին, բնակվում է ԱՄՆ-ում։ Նա հավակնում է Իրանի գահին, որը հորից պետք է ժառանգեր։ Իրանի ցուցարարները նրա անունն են վանկարկում, պահանջելով երկիր վերադարձնել Փահլավիին։ Նախկին շահի որդին Միացյալ Նահանգներից դիմել է ցուցարարներին։ Այսօր աշխարհը կանգնած է ձեր ազգային հեղափոխության կողքին եւ գնահատում է ձեր քաջությունը։ Նախագահ Թրամփը, որպես ազատ աշխարհի առաջնորդ, ուշադիր հետևում է ձեր քաջությանը։ Նա ասել է, որ պատրաստ է օգնել ձեզ։ Մի լքեք փողոցները։ Իմ սիրտը ձեզ հետ է։ Գիտեմ, որ շուտով ձեզ հետ կլինեմ։ Իրանում արկա դժգոհությունները չկարողանալով հասցնել ցանկալի արդյունքի, բացառված չէ, որ Միացյալ Նահանգները ռազմական ուժ կիրառի Իրանի դեմ։ Ինչպիսի ռեժիմ ու իշխանություն էլ լինի Իրանում, Հայաստանը պետք է այդ երկրի հետ բարեկամական հարաբերությունները պահպանի, վստահ է Արա Պողոսյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային շահերի տեսանկյունից անհրաժեշտ է կայուն, զարգացող, ուժեղ Իրանի պետականություն։ Ինչպիսի իշխանության պայմաններում դա կլինի, դա արդեն, ինչպես նշեցի, իրանցի ժողովրդի որոշելու խնդիրն է։ Մեր խնդիրը այն է լինել չափավոր մեր կոչերի մեջ, մեր կարծիքների մեջ եւ չբռնել բացահայտ որևէ կողմ։ Իրանում ռազմական գործողությունների սցենարն ավելի ու ավելի իրատեսական է դառնում, բայց այն ոչ միայն Հայաստանի, այլև տարածաշրջանի համար կարող է ծանր գին ունենալ։ Սակայն նույնիսկ սահմանափակ ռազմական գործողությունների սցենարը մեզ համար չափազանց բացասական ազդեցություն կարող է ունենալ, հատկապես եթե դրանք նորից ապակայունացնեն վիճակը Իրանի Իսլամական Հանրապետությունում, եւ ամենամեծ մտավախությունը, որը մենք կարող ենք ունենալ, դա Իրանի պետականության փլուզումն է եւ նոր, այսպես ասենք, սուբյեկտների առաջացումը, ինչը իրապես չափազանց անկանխատեսելի հետևանքներ կարող է ունենալ ամբողջ տարածաշրջանում համար։ Իրանի միացյալ պետականության պահպանումը, դրա կայունությունը մեզ համար իսկապես չափազանց կարևոր է։ Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, որ Թեհրանի եւ Վաշինգտոնի միջև գործում է կապի ուղիղ ալիք, որը անհրաժեշտության դեպքում օգտագործվում է հաղորդագրություններ փոխանցելու համար։ Համացանցային սուղ պայմաններում հնարավոր է եղել ճշտել, որ պաշտոնական Թեհրանը կարծես թե համաձայնել է ամերիկյան կողմի պահանջներին նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Լուրը դեռ պետք է վերջնականապես ճշտվի։